Հա կամո 5 րոպեից օֆիսում կլնեմ։ Ինչ։ Ոստիկանները ձեռը սառնում արա։ Ալո, Գորիկ, դու օֆիսում ես։ Ուր ես կորեմ արա, ծխ քեզ են մանգալի։ Սաղ ովքեր են արա։ Ոստիկանները, եկել լծվել են օֆիս, սաղես հարցը քնում են, քո տեղն են ուզում իմանան։ Փաստորեն այդ ճիշտ է, հա։ Օֆիսը շրջափակել են, մի քիչ հետո սաղես տանելու են բաժին, արի ներկայացի Մարատ։ Դե ռադեղի արա լակոտ։ Հաշև։ Դու լրիվ գժվել ես արա, հետ ինչեր ես արել, որ ինձ ոստիկանություն են կանչում։ Ինչ որ արել եմ, դու տեղյակ ես եղել։ Ձենդ կդրի, ես ոչ մի բանից է տեղյակ չեմ եղել։ Եղավ արա, ոստիկաններին հենց տենց եք ասես։ Չեղավ, ես այդ փողերը քո հետ կիսվել եմ։ Եթե մեկն ու մեկը իմ անունը տվել է, կթաղեմ քեզ Մարատ։ Երեխեքիս արև եմ երթվում։ Ձեռներդ լվում ես, հա, շեֆ։ Հենց հիմա գնա օֆիս ու այդ ամեն ինչը վզով արա։ Հետո ես քեզ մեծ լավություն կանեմ։ Չկպավ ցավդ տանեմ։ Ես ոչ մի տեղ էլ չեմ գնա։ Ու ես էլի չեմ փակվի։ Ուշքի արի Մարատ։ Ոնց ասում եմ, տենց էլ արա։ Հանկարծ չփախնես, լսեցի՞ր։ Հանկարծ չփախնես։ Ասեցի չեմ հանձնվելու։ Ինձ լսի Լարա։ Հանգստացի ու ուշադիր լսի ինչ եմ ասում։ Գնա ներկայացի քննիչին, քեզ մի քանի տարի կտամ։ Դու արդեն սովոր ես, կդիմանաս։ Իսկ ես ամեն ինչ կանեմ, որ քեզ շուտ ազատեմ։ Իսկ ազատվելուց հետո այնքան փող կտամ, որ փողերով կլողանաս։ Խոսա Մարատ։ Հասկացար ինչ ասեցի։ Չէ, հասկացա։ Ես նորից բերդ չեմ նստելու։ Կթաղեմ քեզ Մարատ։ Գետնի տակից էլ լինի կգտնեմ ու կթաղեմ, արա։ Սաղ կթաղեմ քեզ, այ Օրեսիշ փորձանքի մեջ ընկա ես։ Քննիչ ուզում է ձեզ հետ խոսել տիկին Անահիտ։ Ինչ ասեց քննիչ Աննա ջան։ Հարցեր տվեց, ես էլ պատասխանեցի։ Բայց դուք մի անհանգստացեք տիկին Գրետա, ամեն ինչ լավ կլինի։ Բա ինձ ինչի չեն կանչում։ Ճիշտ է, մեզ ինչի չեն կանչում։ Կարողա չկանչեն, հա՞։ Ձեզ բաժին են հրավիրելու։ Ձեր անվտանգության նկատառումներով լավ կլինի, որ որոշ ժամանակ իրենց հսկողության տակ լինեք։ Ինչի ով ասեց։ Քնիչն է, հա, քեզ տենց բան ասել։ Չէ, ուղղակի գիտեմ, թե սենց դեպքերում ինչ են անում։ Ես ոչ մի բաժին էլ չեմ գնա։ Ես քնիչին կասեմ, թող ինձ հենց տեղել հարցը քննի։ Քո համար ինչ տարբերություն։ Դե կա տարբերություն, որ ասում եմ։ Ինքը այն տղեկիցա, որ բաժին չի գնում, ու ոստիկաններին ոչ մի բան չի ասում։ Երբ հեսա ամեն ինչը վերջանալու, արդեն համբերությունը սպառվում է։ Աննա ջան, Մարատին բռնել է։ Չգիտեմ տիկին Գրետա։ Լավ, ես հիմա ինչ անեմ արա, ուր գնամ։ Այսօր։ Ալո, ով է։ Բարև ձեզ։ Բարև, ով է։ Ձեզ հետ ավագ քննիչ Բաբայանն է խոսում։ Դուք պետք է ներկայանաք ոստիկանության Երևան քաղաքի կենտրոնական բաժին։ Ինչի համար։ Ձեր հարցերի պատասխանները տեղում կստանաք։ Խնդրում եմ, որքան հնարավոր է շուտ ներկայացեք բաժին։ Մինչև չասեք ինչի համար եք կանչում, չեմ գա։ Լրատվական կայքերից մեկում հոդված է հրապարակվել, որում շոշափվում է ձեր անունը։ Վերջ այդ լիրփը իր ուզածին հասավ, հա։ Ներկայացեք բաժին, ես ձեզ մի քանի հարց կտամ եւ կպարզեմ, հոդվածը համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Այդ սաղ սուտ է, այդ հորինել են, այդ լրագրողները սարքում են գլխիս։ Խնդրում եմ,
Մի նյարդայնացեք, ներկայացեք բաժին, տեղում բոլոր հարցերի պատասխանները կստանաք։ Ինձ ապուշի տեղ ես դրե։ Ինձ ոչ մի հարց էլ չեք տալու։ Գալու եմ, կանդալելու եք ու գցեք բերդ։ Նման բան չկա, դեռ հետաքննություն պետք է կատարվի եւ Դու գնա ես քո է։ Հեշի տեղ եմ դրե արա։ Ոլորիսիմ։ Լավիսիմ, ինչ անեմ հրա, ուր գնամ։ Չէ, պետք է փախտեմ միտեղ։ Ամեն ինչ նորմալ է, ժողովուրդ։ Ոստիկաններն արդեն արձագանքել են եւ զբաղվում են այդ գործով։ Մարատին ձերբակալել են։ Դեռ ոչ։ Բացի նրանից բոլոր կասկածյալներին տարել են բաժին։ Իսկ նրան փնտրում են եւ հուսով են, որ շատ շուտ կգտնեն։ Այսինքն Մարատը դեռ ազատության մեջ է, հա։ Հարգելի Գուրգեն, Տիկին Գրետա, քննիչը ձեզ է սպասում։ Դուք նրա հետ պետք է գնաք բաժանմունք։ Իսկ չեք կարա քննիչին ասեք, որ մեզ հենց ստեղել հարցաքննի, ես չեմ ուզում բաժին գնամ։ Այդ տղա էլի սկսեցիր։ Մենք առաջ գնում ենք քննիչի հետ։ Ես ձեզ կուղեկցեմ։ Ապրես բալիկ ջան, ապրես, շատ շնորհակալ եմ քեզանից, շատ։ Վայտիկին Գրետա, ես եմ շնորհակալ, որ վստահեցիք ինձ։ Ես ուղղակի իմ աշխատանքն եմ արել։ Ապրես աղջիկ ջան, ապրես։ Ցտեսություն։ Հաջողություն երեխի։ Հաջողություն։ Շոշափվում է ձեր անունը։ Կամոյին ձերբակալել եք, օֆիսը փակել եք, սաղին հավաքել տանում եք բաժին, հերիք չի, լշեֆին էլ եք բաժին կանչել։ Իսկ ինձ ասում է ձեր անունը շոշափվում այդ հոդվածում։ Սաղ իմ գլխին է ջարդվելու, ես գիտեմ։ Դու տեսել է ինչ եմ անելու այդ հոդված գրողին։ Աչքիս վախտին լավ չեմ արել։ Վահ, Աննա, քթերիցդ բերելու եմ, դու սպասի հլը։ Ուզում ես խորտակես, այ ինձ չի ստացվի։ Ոնց զիբիլը թափել ես, տենց էլ կհավաքես, կամ կփրկես ինձ, կամ էլ իմ հետ կխորտակվես։ Ես քեզ ստիպելու ձևը լավ գիտեմ, Աննա, լավ գիտեմ։ Շնորհակալ եմ, պարոն փոխնախարար։ Լրագրողի պարտքն է բացահայտել եւ հանրությանը ներկայացնել արատավոր երևույթները, որոնք կարող են քողարկված լինել անմեղ թվացող ցուցանակների տակ։ Դե իհարկե, անպայման կփոխանցեմ։ Ձեզ նույնպես։ Շատ շնորհակալ եմ, պարոն փոխնախարար։ Հաջողություն։ Տիկին Անահիտ, ես Փոխնախարարն անձամբ խնդրեց քեզ փոխանցել իր շնորհակալությունը։ հաճելի է լսել։ 60,000-ից ավելի դիտում, մեկնաբանությունների տարափ, թե կայքում, թե սոցցանցերում, օգտատերերը կիսվել են քո հոդվածով ավելի քան 4000 անգամ, Աննա, դու պատկերացնում ես, եւ այս ամենը մի քանի ժամվա ընթացքում։ Փոխնախարարն ասաց, որ համամիտ է քո առաջարկին։ Պետք է օրինագիծ ներկայացնել ազգային ժողով, որտեղ ավելի հստակ կկանոնակարգվի բուքմեքերական գրասենյակների գործունեությունը։ Շատ լավ է։ Մենք պետք է հետևողական լինենք, Աննա։ Որոշ падգամավորներ կարող են անձնական շահագրգռություն ունենալ։ Պետք է բացահայտել եւ անրությանը ներկայացնել այն խմբակցությունների տեսակետները, որոնք կողմ են ազարտային խաղերի ոլորտում վերահսկողության ուժեղացմանը։ Խաղամոլություն, Աննա, հիվանդության պես բան է։ Պետք է այնպես անել, որ մարդկանց հրապուրանքները մոլուցքի չվերածվեն։ Տիկին Անահիտ, ես կշարունակեմ հետաքննությունը եւ կպարզեմ, թե որ պաշտոնյաներն են կանգնած բուքմեկերական ընկերությունների թիկունքին։ Հենց հիմա զբաղվի դրանով, Աննա, ճիշտ ժամանակն է։ Ես ուզում եի մի քիչ շուտ տուն գնալ այսօր։ Երկաթը տակ-տակ են ծեծում, Աննա։ Այն պաշտոնյաները, որոնք իրենց մեղքի բաժինն ունեն, կփորձեն կոծկել իրենց անուններն ու ջրից չոր դուրս գալ։ Մենք դա պետք է թույլ չտանք։ Գիտեմ, բայց ուրիշ ինչ խնդիրներ կան, Աննա։ չկան։
Դե եթե չկա, շարունակիր աշխատել։ Առավել եւս, որ աշխատանքային ժամը դեռ չի վերջացել։ Լավ։ Սպասիր Աննա։ Մարատը սպառնացել է քո ընտանիքի անդամներին։ Ալո, Մամ, բարև։ Դու որտեղ ես։ մեր շենքում եմ, տուն եմ բարձրանում։ Մամ ջան, խմբագրությունում խառը իրավիճակ է, խմբագիրն էլ չի թողնում, որ դուրս գամ։ Նարեի դասերն էլ 15 րոպեից ավարտվում են։ Հա, բայց չէիր կարող ավելի շուտ զանգել։ 15 րոպեում ես ոնց հասցնեմ գնամ դպրոց։ Ոչինչ, դու կարաս մի քիչ էլ ուշանաս, այդ խնդիր չի։ Աննա, այդ քո համար խնդիր չի։ Իսկ երեխու համար խնդիր է, պետք է դպրոցի բակում սպասի։ Մամ, հիմա կարող ես գնալ, թե չէ։ Հիմա որ ասեմ չէ, ինչ ես անելու։ Ինչ պետք է անեմ, այ մամ ջան։ Միակույսս դու ես։ Լավ, երեխան այսօր լողել ունի։ Հա, մամ ջան, բայց լողը ժամը 4-ին է։ Կգաք տուն, հետո ես կգամ հաց կուտենք, մի քիչ կհանգստանանք ու Լավ։ Խեղճ երեխան ծնված օրվանից մորը կարոտ է մնացել։ Ես կմեռնեմ, բայց դու ինչ ռոմանտիկ ես։ Բայց լավ իմացի էլ քեզ չի օգնի։ Մի տվա այդ վիզարը, այս Սոֆիի համար է։ Իմ։ Հա, Սոֆ ջան, առաքիչը բերեց ու չգիտեմ ինչի իմ աշխատասենյակ մտավ։ Խնդրեց որ փոխանցեմ քեզ։ Վայ, Արմեն, սպանելու եմ քեզ։ Ամբողջ օրը չհայտնվեց, հիմա էլ որպես ներողություն ծաղիկներ ա ուղարկել։ Բացի կա մեջը։ Չէ, չկա։ Բա ինչ իմացար, որ Արմենն ա ուղարկել։ Զարա ինձ Արմենից բացի ուրիշ ոչ ոք ծաղիկներ չի նվիրում։ Հա որ։ Հա։ Շնորհակալ եմ Ռոլ ջան։ Խնդրեմ Սոֆ ջան։ Ախ, ինչ էլ քաղցր բույր ունի։ Բա այսօր չես գնալու Ջոնիկի հետ։ Դու այնքան էլ լավը չես Զարա, գիտես այդ մասին։ Բայց ինչի հարց եմ տվել, պատասխանի էլի։ Հարցիդ ենթատեքստը շատ վատն էր։ Սովորական հարց եմ տվել, չես կարող ասես հա թե չէ։ Չգիտեմ։ Եթե Անահիտը ասի գնա, ուրեմն կգնամ, չէ։ Եվ հետո Ջոնիկի հետ չեմ գնալու, Ռոլանդի հետ եմ գնալու։ Իսկ խանդոտ ընկերդ չի արգելել, որ շփվես Ջոնիկի հետ։ Իմ ընկերը ինձ ոչինչ չի արգելում։ Իսկ ինձ թվաց թե երեք վիճում էիք։ Զարա ջան, մենք չենք վիճում։ Երեք ուղակի մի պահ իրար չհասկացանք, բայց շատ արագ հարթվեց անցավ։ Սով, բայց Ջոնիկը շատ հարուստ է, ու քեզ էլ ոնց հասկանում ենք հավանում է։ Կարող է միտքդ փոխես ու չես ամաչում։ Բայց ինչի ամաչում, եթե Արմենի հետ ամուսնանաս, լիքը բաներից զրկված կլինես։ Իսկ Ջոնիկը քեզ ամեն ինչով կապահովի։ Լռի, հա, ես աշխատում եմ։ Խնդրում եմ սուս։ Մտածի, կարող է տենց շանս էլ չունենաս։ Դու անտանելի աղջիկ ես։ Անտանելի։ Գնամ տնամ Ռոլանդիկը ինչ անում։ Նեղացրեցի, մեղքս գալիս է։ Սրա լիցքավորումն էլ սպառվել է։ Իսկ ես պետքա զանգեի Անահիտին ու ասեի, որ լաբորատոր հետազոտության արդյունքները վերցրել եմ։ Ու պարզվել է, որ փչացած մսից են երշիկեղենը պատրաստել։ Հիմա ուր գնամ, խմբագրություն թե խանութ։ Ավելի ճիշտ կլինի ժամանակ չկորցնելու համար սկզբում խանութ գնամ։ Խոսեմ տնօրենի հետ ու պարզեմ, թե որտեղից են ստանում այդ երշիկեղենը։
Որտեղ էր արա։ Հիշում եմ այս մասերն էր, կգտնեմ չի կորի։ Ուր է։ Ահա, էսա գտա։ Մնում է ուշացած չլինեմ։ Նորե, խնդրում եմ։ Զանգի ասա, որ տատիկի հետ տուն եք գնում։ Հա, արևս։ Արմինեն է, Աննա ջան։ Հա, Արմինե ջան, կներես, աղջկա զանգին է սպասում։ Չգիտեի, որ աղջիկ ունես։ Քանի տարեկան է։ Հա, շուտով 10 տարեկան կլինի։ Աստված պահի աղջկատ, Աննա ջան։ Շնորհակալ եմ։ Աննա ջան, զանգել եմ ասեմ, որ ինձ ոստիկանություն են կանչել։ Դու տեղյակ ես ինչա կատարվում։ Հա, իհարկե տեղյակ եմ։ Մենք առավոտյան հրապարակեցինք տեսանյութն հոդվածը։ Մեծ աղմուկ բարձրացրեց։ Իմիջիայլոց ոստիկանները արդեն լրջորեն զբաղվում են։ Ինչ լավ բան ասեցիր, այսինքն մեզ էլ վտանգ չի սպառնում։ Արմինե ջան, չեմ կարծում, բայց համենայն դեպս զգույշ եղեք, երեխային էլ դուրս մի հանեք այնքան ժամանակ, մինչև բոլորին չձերբակալեն։ Իսկ ոստիկանությունում ինչ պետք է ասեմ։ Դե այն ինչ ինձ ես ասել։ Անկեղծ պատասխանում ես բոլոր հարցերին, այո, ու վերադառնում ես բալիկիդ մոտ։ Շատ լավ էդ էի ուզում իմանալ, Աննա ջան։ Քեզանից էլ ամեն ինչի համար շնորհակալ եմ։ Խնդրեմ Արմինե ջան, հարցեր լինելու դեպքում անպայման կզանգես։ Եղավ, դե հաջողություն քեզ։ Քեզ էլ։ Նորե, ես կզանգեմ։ Հա, մամ, հասել ես արդեն։ Նարե ջան։ Ոյ։ Չէ, արևս, այսօր տատիկն է գալու։ Էլի տատիկը, առավոտ ասում էիր, որ հաստատ դու ես գալու։ Վալես, իմ գալը չստացվեց։ Տատիկի հետ կգնաս տուն, ես կփորձեմ շուտ գալ, որ միասին լավ ժամանակ անցկացնենք։ Լավ, գիտես չէ մամ, հենց դասարանից դուրս եկա զանգեցիր։ Պաստորեն բախտներս վերեցա, որ շուտ չզանգեցի։ Հա, հաստատ։ Վերջին դասը մեր դասղեկի դասն էր, որ տեսներ հեռախոսով էի խոսում, հեռախոսս կվերցներ։ Դե դրա համար էլ շուտ չէի զանգում։ Բալես, կարող է տատիկը մի փոքր ուշ հասնի, դու չանհանգստանաս, լավ։ Եղավ։ Հենց հասնի Նարե, անպայման կզանգես ինձ, լավ։ Անպայման։ Դե լավ, արևս։ Բակա։ Լավ, մամ ջան։ Այ հիմա սիրտս հանգստացավ։ Ռոլանդ։ Ինչ ես անում ստեղ։ Նույն հարցը ես եմ ուզում քեզ տայի։ Ես քեզ էի ման գալիս։ Զգացի, որ նյուզրումում նեղացար ինձնից։ Ես չեմ նեղացել։ Հանգիստ գնա նյութդ գրի։ Ես նյութս արդեն գրել եմ ու ուղարկել եմ Անահիտին։ Դե ուրեմն գնա Անահիտի մոտ, որ կարդա ու սխալներդ բացատրի։ Հիմա ինքը զբաղված է, ասած հետո կկարդա։ Ուրեմն գնա լրահոսն արա։ Լսի կլինի դու իմ փոխարեն չորոշես, թե ես ինչ անեմ։ Համա հələ ոտդ քաշի տնամ էդ ինչ ես թաքցնում ինձնից։ Ոչ մի բան չեմ թաքցնում։ Գնա ու հանգիստ թող ինձ։ Այ չունչուրիկ, ես դու չգիտես, որ խմբագրությունում չի թույլ է տրվում ծխել։ Ու նոր օրենքի նախագիծ կա, որում արգելվում է սենց տեղում ծխել։ Գիտեմ։ Իսկ մեր խմբագրության կանոնակարգում գրած է, որ շենքի տարածքում ծխողը շատ խիստ կպատժվի ու նույնիսկ կհեռացվի աշխատանքից։ Իսկ դու գիտես հորքուրս տենց հարցերում ինչ խիստ է։ Հուսամ դու հորքրիդ չես ասի այս ամեն ինչի մասին, չէ՞։ Կասեմ, որովհետև ես էլ եմ զզվում, երբ որ փակ տարածքներում ծխում են։ Լավ։ Լավ։ Ասա տնամ ինչքան փող ես ուզում, մենակ հորքուրիդ մի ասա։ Փող։ Ինչի ես ծիծաղում։ Լուրջ բան եմ ասում։ Լավ, սպասի մտածեմ ասեմ։
Փաստորեն սիրելիդ հայտնվել է։ Հա, բայց միայն ծաղկե փնջի տեսքով։ Շատ սիրուն է։ Ապրի մեր Արմենը։ Տեսար, որ իզուր է իրան հանգստանում սով։ Հա, բայց կտեսնես, հեսա որ զանգի, հիմա էլ ես չեմ պատասխանելու իր զանգերին։ Թող այնքան անհանգստանա, մինչև վեր կենա գա հասնի խմբագրություն։ Դե լավ էլի սով, քեզ չի սազում։ Արմենը գործով է դուրս եկել։ Երևի հեռախոսի լիցքավորումն է վերջացել, կամ էլ նենց տեղա, որ արգելվում է հեռախոս միացնելը։ Հա, բայց կարող էր, չէ, 3-ից 4 ժամվա ընթացքում գոնե ժամանակ գտնել մի րոպե ինձ զանգելու համար։ Այս էլ երևի ինքն է, չէ։ Չէ, ինքը չի։ Բա ո՞վ է։ Ջոնիկը։ Ինքնասիրահարված գովազդատունը։ Լավ ասեցիր, բայց հեչ չեմ ուզում պատասխանեմ դրա զանգին։ Արի չուզելով պատասխանի, հա, թե չէ Անահիտին կզանգի։ Ալո։ Ողջույն ամենաչքնաղ լրագրողին։ Բարև։ Ոնց ես։ Հրաշալի։ Ինչի համար եք զանգ արել, Ջոնիկ։ Պարապ էի մնացել, ասեցի զանգ եմ մի քիչ հետը չփվեմ։ Ծաղրում եք ինձ։ Չեմ ծաղրում, կատակ եմ անում, Սոֆի ջան։ Ջոնիկ, խնդրում եմ կասեք, ինչի համար եք զանգ արել ինձ։ Զանգել եմ ասեմ, որ հենց հիմա խմբագրության մոտ կանգնած եմ ու ձեզ եմ սպասում, որ գնանք գործ անենք։ Կարծում եմ սխալ մարդու եք զանգել, զանգեք խմբագրին։ Ծաղիկները հավանեցիր։ Ինչ։ Ասում եմ ուղարկածս ծաղիկները հավանեցիր։ Չէ։ Անջատ է ծարա։ Լրիվ գժանոց է։ Ինչ է եղել սով։ Անես ծաղիկները Ջոնիկն է ուղարկել, Արմենը չի ուղարկել։ Բարև սիրուն աղջիկ։ Բարև։ Ճանաչեցիր ինձ։ Հա, քո անունը Մարատ է, դու մամայիս նախկին հարևանն ես։ Շատ մտերիմ։ Ապրես լավ էլ հիշում ես։ Ոնց ես։ Լավ եմ, դու ոնց ես։ Լավ։ Այսօր ես եմ քեզ տուն տանելու։ Դու։ Հա, ինչի զարմացար։ Մամա զանգեց խնդրեց, որ ես քեզ տուն տանեմ։ Բայց տատիկն է ինձ տուն տանելու։ Չէ, ես եմ տանելու։ Վերկաց գնանք։ Մաման մի քիչ առաջ ինձ զանգեց ու ասեց, որ տատիկը գալիս է իմ հետևից։ Տատիկը ճանապարհին վատ է զգացել, դրա համար էլ չի գա։ Մաման զանգեց ինձ խնդրեց, որ ես քեզ տուն տանեմ։ Տատիկս վատ է զգացել։ Հա, լուրջ բան չկա։ Երևի ինչ որ միտեղը ցավացել է, էլի մեծ կին է, դե հասկանում ես։ Պապաս գիտի։ Հա, ոնց չգիտի։ Պապայդ հիվանդանոց են տարել։ Ուզում ես արի գնանք հիվանդանոց, համ պապայդ կտեսնես, համ էլ տատիկիդ։ Հա, կուզեմ։ Դե վերկաց։ Ես էլ գիտեի, թե այս ծաղիկները Արմենն է ուղարկել, ուրախացա։ Անահիտն է գալիս։ Ռոլանդը որտեղ է, Սոֆի։ Մոնտաժի սենյակում չի։ Չէ։ Զանգի ասա թող գա, որ գնաք Ջոնիկին ծարտադրամաս։ Այն տղան Բաքում ձեզ է սպասում։ Իսկ կարող է իմանաք Արմենը որտեղ է։ Արմենը պետքա գնար լաբորատորիա, բայց արդեն 2 անգամ զանգել եմ, հեռախոսը անջատած է։ Ես էլ 100 անգամ զանգում եմ, չի պատասխանում։ Իսկ այդ ծաղկե փունջը Արմենը չի նվիրել։ Սոֆի։ Տիկին Անահիտ, Մարատին գտել են արդեն։ Ոչ, ես քննիչին խնդրել եմ, որ գտնեն ինձ անպայման տեղյակ բայ, այնպես որ այդ հարցը էլ ինձ չտաս։ Ան, խնդրում եմ, էլի ասա, ինչ անեմ։ Ինչ պետք է անես։ Ոնց որ Անահիտը ասեց, զանգե Ռոլանդին ու գնացեք։ Ես էլ այս ծաղկե փունջը կվերացնեմ, որ էլ հարցեր չտան։ Ան, խնդրում եմ, էլի մեկ էլ որ իմ բացակայության ժամանակ Արմենը գա, կասես, որ ես իրան 100 անգամ զանգել եմ ու ինքը չի պատասխանել։ Մեկ էլ կասես, որ Ջոնիկի հետ գնացել եմ ոչ իմ ցանկությամբ։ Հա, որ այստեղ լինեմ անպայման կխոսեմ։ Ապրես։ Ռոլ, շուտ արի 4-րդ հարկ Ջոնիկը մեզ է սպասում։ Լավ։
Բարի օր ախպեր ջան։ Բարև։ Խնդրեմ Սոֆի ջան։ Մերսի Ջոնիկ ջան, ես կփակեմ։ Այս Ջոնիկն է բերել օգտվի։ Զառա Անահիտը կարդաց նյութդ։ Չէ դեռ։ Գիտես, ես արդեն աշխատավարձ եմ ստանալու։ Լուրջ։ Չգիտեի, շատ լավ է։ Վերջապես փող կհավաքեմ ու այս տարվա մեջ իմ համար մեքենա կգնամ։ Վախենամ այդքան չհավաքես, Զար ջան։ Ինչի, հիմա մեքենաները շատ էժան են։ Սրանից մոտ մի տարի առաջ ընկերուհիս Ճապոնիայից մեքենա պատվիրեց, ընդամենը $2000։ Աչակողմյա է, չէ՞ եղել։ Հա, իմ համար տարբերություն չկա։ Իսկ դու չգիտես, որ Հայաստանում ժամանակավորապես աչակողմյա ղեկով մեքենաների մուտքը արգելվում է։ Այդ օրենքի մասին չգիտեիր։ Չէ, ինչի։ Տես Զար ջան, ըստ վիճակագրության դե տոկոսային հարաբերակցությամբ էլի աճ ղեկով մեքենաները ավելի շատ են հանդիսանում վթարի պատճառ։ Իսկ մեր երկրում երթևեկությունը աչակողմյա է, այդ իսկ պատճառով պետքա ղեկերը լինեն ձախ։ Այ քեզ բան չգիտեի, որ տենց օրենք են հանել։ Բա որ տենց այն չի են միջև հիմա թողել, որ աչղեկով մեքենաներ ներմուծեն։ Դες էլ թող լինի քո նոր նյութի թեման։ Ուսումնասիրություն արա, հարցերից պատասխանները գտի ու նոր նյութ կազմի, բայց անպայման խմբագրին տեղյակ կպահես, լավ։ Հա, ինձ դուր եկավ այս թեման կգրեմ։ Զար ջան, լավ կանես գտնես այդպիսի մեքենա ներմուծողներից մի քանիսին, նրանց հետ խորհրդակցես, հասկանաս, թե նրանք ինչ խնդիրների են բախվել։ Հենց այդտեղից էլ կսկսեմ։ Ապրես։ Ես երեխեն ուր եմ։ Կներես։ Հա, մամ։ Աննա, Նարեն այսօր հերթապահ է դպրոցում։ Չէ, մամ, դու արդեն հասել ես։ Հա, ես հասել եմ, բայց երեխեն չկա։ Մամ, դպրոցի բակում չի սպասում, գնա իրա սիրած նստարանի մոտ։ Ես հենց հիմա այդ նստարանի մոտ եմ, բայց երեխեն չկա, Աննա։ Աննա, լսում ես։ Չորրորդ արկում ես քեզ եմ սպասում, ես գտնում եմ փաստ և ուզում հատուցում, չորրորդ արկում ես քեզ եմ սպասում, այստեղ իմ ուժը խոսքն է դառնում, ապրիր դու մի օր իմ կյանքով, դժվար է լինել անխրով, ես գտել եմ այն նամակը, որ պահել էր ժամանակը ու գտամ քեզ հենց այսօր, բայց կյանքը հանելուկ է, իսկ ես նրա բանալի